Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք հայրենիք կուսակցության անդամ Բաբկեն Հարությունյանին, բարևս պարոն Հարությունյան, շնորհակալ եմ տաղավար հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Հարությունյան, ներհայաստանյան վերջին իրավիճակներն ասես ամասն չեն մնում ոչ ոքի սոցիալական կենտրոնից, հատկապես օրինակ ոսկեպարում ստեղծված իրավիճակն ինքներդ ինչպես կգնահատեք եւ ինչու համախմբում տեղի չի ունենում։ Ուզում եմ մի քիչ ավելի հետ գնալ, մեզ մոտ, քանի որ ցավոք սրտի շատ սովորական է, երբ որ մենք քննիներին անդրադառնում ենք, երբ որ դրանք հաստում են արդեն իրենց պիկին, ուզում եմ խախտել այդ ավանդույթը, մի քիչ ավելի հետ գնալ։ Երբ որ 94 թվականին պատերազմից հետո այդ զինադադարը կնքվեց, մոտ 2 տարի հետո Ադրբեջանը սկսեց աշխատանքները ակտիվացնել, գազամուղ, չգիտեմ, նավթամուղ կառուցել իր կարողությունները մեծացնելու ուղղությամբ։ Իհարկե դա ժամանակ էր պահանջում, որպեսզի այդ կառուցվի, այդ գազամուղը, որպեսզի վաճառեն, այդ գումարները գա, հետո զենք առնեն եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինչքան էլ այնտեղ հարուստները հարստացան, հա, կամ որից ворթունացավ իշխանությունը միլիարդներով մնացած բոլոր իշխանական նավթային բարիկներով, իրենք այնուամենայնիվ կարողացան ունենալ ավելի մրցունակ դիրքեր, չգիտեմ, բանակ, բյուջե, պահուստներ, խոսքը տասնյակ միլիարդավոր դոլարների մասին է։ Ինչ արեցինք մենք։ Ցավոք սրտի կոպիտ չնչի, լոպազացանք մեր հաղթանակով, գնացինք, սկսեցինք զբաղվել ամեն մեկով, ինչով կարողանում էր, ոնց կարողանում էր։ Իհարկե պետք է գնահատել նաև բանակի հետ կապված ներդրումները արվել, ուժեղացրել են կարողությունները, բայց միևնույն ժամանակ չի պակասել, ավելացել է կամ ստեղծվել է նոր դոլարային միլիարդատերեր, բազմաթիվ միլիոնատերեր, տնտեսությունը շարունակել է լինել այնքանով ինչքանով, եւ ժամանակի արդեն տարիների ընթացքում սկզբից տնտեսական, հետո ռազմական, վերջում նաեւ քաղաքական բալանսը փոխվել է ի վնաս Հայաստանի։ Սա ես ուզում եմ մեր խոսակցության սկզբում ֆիքսենք, որպեսզի լավ պատկերացնենք այն իրավիճակը, որում մենք հայտնվել ենք։ Դեռ մեր մոտ հաճախ սկսում ենք այդ պաթոսային ինչ որ բաներ խոսել, մեծ-մեծ բաներ, այդ պաթոսը մենք տեսել ենք ինչ հետևանքներ ունեցավ։ Հիմա էլ տեսնում ենք այս իշխանության կողմից այն թեզը, որ մենք ոչ մեկ ենք, մենք ոչինչ ենք, մենք մեզ հետ ոնց ուզենան կվարվեն, մեզ պետքա թելադրեն, մենք ինչ անենք, պետքա համակերպենք։ Այսինքն երկու տրամագծորեն հակառակ քարոշչական ազդեցությունների տակ է գտնվել մեր ժողովուրդը վերջին 30 տարվա ընթացքում։ Իմ խորին համոզմամբ մենք ոչ այն ամենակարողն ենք, որ սիրում ենք չասենք, այն ժամանակ, որ մենք մշակույթ ունենք, չգիտեմ, դարեր առաջ կամ հազարամյակ, եվրոպացիներ ուր էին ասեն, այդ ամեն ինչ եղել է, ասենք 1000 տարի առաջ։ Հիմա մի քիչ շատ է էլի անցել, այդ 1000 տարին չակերտները մի քիչ է անցել է։ Հիմա մենք այն վիճակում ենք, ինչ վիճակում ենք, տեսնում ենք։ Հետևաբար մենք խնդիր ունենք առաջինը գտնելու, մեր տեղը հասկանալու, ի վերջո մենք որպես պետություն, որպես ժողովուրդ, ինչպես ենք մեզ ինքներս գնահատում եւ ինչ ենք ուզում, որ լինի։ Մենք խնդիր ունենք նախ եւ առաջ հասկանալու, որ դիվանագիտությունը որքան էլ որ ճկուն լինի, դրա տակ պետք է լինի նախ եւ առաջ տնտեսական հիմք։ Այդ տնտեսական հիմքն էլ պետք է լինի, որպեսզի ունենաս նաեւ ռազմական հիմք։ Փողը պետք է լինի, չէ՞, եթե շատ պարզ ասա, որպեսզի դու կարողանաս զենք առնել, որպեսզի այդ ունեցածը զենքով գնաս սկսես բանակցել։ Քանի դու այդ չունես, մտածես, որ դու մտքի տիտան ես, այստեղ կբանակցես, այնտեղ կբանակցես, կբերես քո երկրին, կուժեղացնես կամ քեզ կպաշտպանեն, մի անգամ կանես, երկու անգամ, երրորդ անգամ, ասել են լավ, ինչքան պետքա ձեզ օգնենք, գնացեք ձեր գլխի ճարը տեսեք, այսա համակերպեք այս վիճակի հետ։ Զիջելու է զիջեք, կարողանում եք պահեք,
Ինչի համար եմ ես սրա մասին խոսում, որովհետև հենց ձեր հարցի ենթատեքստում հաճախ մենք միայն նայում ենք լոկալ խնդիրը ու սկսում ենք դրա վրա ջղայնանալ, բորբոքվել կամ ողջունել։ Կա, չէ, հասարակության մի մասը ասում է, լավ, այլի դե, հիմա ինչ լինում, լինի։ Մեր տներին մեկը չեն հասել դեռ, դա էլ կա, չէ։ Այսինքն մեր ժողովրդի պահանջը պետք է լինի իշխանությունից, ցանկացած իշխանությունից, ով այդ պահին իշխանությունը ունենա տնտեսություն, տեղական, չգիտեմ, արդյունաբերություն, երկրում արժեք ստեղծվի, որ այդ արդագաղթը, որը եղել է այս տարիների ընթացքում, այսքան մեզ չլինի դադարի, բնակչությունը աճի, որովհետև երբ որ մենք նայում ենք ադրբեջանական, ադրբեջանի տվյալները, իրենց բնակչությունը միլիոններով աճել է, մերը նվազել։ Սրանք խնդիրներ են։ Ինչի հատուկ մեր ստեղծված իրավիճակը շեշտեցի, որովհետև ես տեսնում եմ եւ իշխանության կողմից, եւ ինչ չէ, ընդդիմության մեր որոշ գործընկերների կողմից շատ տարբեր տրամադրությունների փոխանցում հասարակությանը։ Ու այս իրավիճակում պահանջել, որ ժողովուրդը կարողանա ադեկվատ արձագանքել, շատ բարդ է։ Ի վերջո մեր ժողովրդը իրականությունը հասկանալու խնդիր ունի, ու հաճախ երբ որ դու ասում ես այդ իրականությունը եւ իշխանության կողմից ես բնականաբար անգնում առաջնահերթ թիրախ դառնում եւ նաեւ ընդդիմադիր որոշ շրջանակներից, սա է մեր պրոբլեմը, մենք պետք է դա հասկանանք։ Ինչա կատարվում այնտեղ, կատարվում է այն, ինչ որ իրենք հիմա հաղթել են, սկսում են թելադրել, մենք որքանով ենք կարողանում հակազդել։ Հիմա այն թեզը ես նաեւ ուզում եմ առադառնալ իշխանության կողմից հրապարակ իջեցվող թեզերին, որ իրենք սկսում են արդարացնել, ասում են, այ տեսեք, մենք վերջապես սահման ենք ունենալու, ոչ թե շփման գիծ, ինչը ընդդիմությունը կարծես չի վիճարկում, որ իհարկե ավելի լավ է ունենալ դելիմիտացված, դեմարկացված ի վերջո սահման, ոչ թե շփման գիծ։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, ինչպես է դա տեղի ունենում։ Այսինքն մենք տեսել ենք, չէ, իշխանության կողմից Գորիս կապան ճանապարհը ինչպես են հանձնել։ Կար քարտեզ, որ ասեն, այս քարտեզով սահմանների ճշգրտում էր գնում, որ հանձնեցին, թե Նիկոլ Փաշինյանը վերսից հանձնեց, չէ, ճանապարհը, ասեց, թե այդ ադրբեջանականը տալիս ենք։ Այսինքն իշխանությունը ստեղծել է, չէ, նախատել, որպեսզի հասարակությունը այդ մտահոգություն ունենա, որ սա հանձնելով ոչ թե խնդիր է լուծում կամ վաղը ստանալու ենք այն, ինչ որ Ադրբեջանը մեզանից վերցել է, հարցեր առաջանում, չէ։ Հիմա ինչն է պրոբլեմը, եթե իշխանությունը դա անում է քարտեզների հիման վրա, ինչ իրենք անդդ հայտարարում են, ասում են, մենք դա արդեն անում ենք քարտեզներով, Ալմատի հռչակագրով ստորագրել ենք դրան համապատասխան տարբեր քարտեզներ եւ այլ եւ այլ։ Դե տվեք այդ քարտեզները, այդ քարտեզների իրավական հիմքերը հասարակությանը, ընդդիմությանը, հրավիրեք, ասեք էս է, տեսեք, մի մեղադրեք մեզ, սա ադրբեջանական է, սա մերն է, այստեղ պետք է զիջենք, այստեղ պետք է ստանանք, որտեղ իրանք երբ որ ասում են, դե հիմա մենք պետք է զիջենք, որտեղ ուժով կվերցնեն, պարզ Ադրբեջանը հաղթել է, ինքը ուժեղ կողմը, դու խնդիր ունես քեզ պահելու, ինչ որ տեղ հա, կարանք ասենք, լավ, ասենք, նրա բացատրություն տվեցին, բայց նրա բացատրություն, թե դու ինչ հիմքով ես տալիս, ու քո հիմքը որն է, որ վաղ դու պահանջելու ես Ադրբեջանից, իրենք խոսքով ասում են, գործով չեն ապացուցում։ Ես որպես քաղաքացի, որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ, որպես մարդ, ով ունի իր կարծիքը, միշտ հայտնում է, անկախ նրանից դա ում է աճելում, ոչ, ասում եմ, պետք է իրանք տրամադրեն, հրավիրեն այդ քարտեզները տրամադրեն, քարտեզների իրավական հիմքերը տրամադրեն, որպեսզի այս խնդիրը ընկալելի լինի կամ հասկանանք, դա լուծում պետք է, թե պետք է այս իրավիճակը շարունակի մնալ, մինչև հասկանանք ինչ կլինի։
Ասեք, պարոն Հարությունյան, դուք նշեցիք կոնկրետ քաղաքական ուժի ներկայացուցիչ, հա, որպես այդ ամենը դիտարկում եք, նաև ժամանակին ձեր կուսակցության նախագահներ, հա, նախաձեռնում փողոցային պայքարներ, նախաձեռնողներից մեկն էր, հա, սակայն այդ ամենը, ասես, նկատելի արդյունք չունեցավ, եւ որքանով է հնարավոր, որ այսօր եկեղեցու շուրջ կստացվի այդ համախմբումը, թե չի ստացվի ձեզ։ Գիտեք, եթե հետ գնալու լինենք, այ մեր ավակ սերունդը շատ լավ հիշում է, այդ մասին խոսում է, իրենք ով էր սպասում, որ գավաս Սովետը փլուզվի, որևէ մեկը չի սպասել, մինչև վերջի վայրկյանը, որևէ մեկը չի սպասել, որ կարող էր Սովետական Միությունը ուղղակի փլուզվել, չէ՞, կայացած համակարգով, իդեալոգիայով կառույց փլուզվեց, որևէ մեկը չէր սպասում, որ կարող է լինի օրինակ հոկտեմբերի 27, որ կարող է լինի 18 թվի իշխանափոխություն, չէ, շատ բաներ կա, որ դու ինչքան էլ փորձես կանխատեսել, որոշակի փաստեր համադրել եւ այլն, բայց կա իր կյանքը 100% կանխատեսել հնարավոր չէ, այսինքն լինում է նաեւ իրադարձություններ, հիմա պետք է նաեւ հարցին մոտենալ նաեւ այս տեսանկյունից, իսկ ով կարող է բացառել, որ այո, եկեղեցին կարող է հաջողել, դրա նախադիալները կա, որ իրենք կարող են, որ եկեղեցին կարող է հաջողել, բայց գիտեք, շտապել, ինչ որ կոչեր անել, ասել, որ ամեն ինչ, չգիտեմ, լավ է լինելու, հաջողելու ենք միանշանակ, վերջին մի քանի տարվա այդ թվում եւ իմ երկուսակցության եւ ընդդիմադիր մյուս քաղաքական ուժերի ցախողումները աչքի առաջ ունենալով, ես նման ուրեմն գնահատականներ չեմ տա, ասեմ, որ հա, վերջ այս իշխանությունը, չգիտեմ, վաղը կամ այսինչ ժամանակ հետո հեռանալու է, բայց ինչպես ցանկացած իշխանություն ունի սկիզբ եւ ունի ավարտ, շատ կարեւոր է, որպեսզի այդ իշխանափոխությունը տեղի ունենա իմ խորին համոզման ոչ միայն մերժելու հիմքով, որտեղ մենք հիշում են, չէ՞, 18 թվին ինչ թեզեր, ասում են Սերժը չլինի, ով ուզում է լինի, ճիշտ է, ինչ եղավ, հիմա նույնը ասենք, Նիկոլը չլինի, ով ուզում է լինի, չէ՞, Նիկոլը պետքա չլինի երկրի վարչապետ, բայց մենք պետք է հասկանանք, ով պետք է լինի, որպեսզի անընդհատ այդ նույն սխալը չկրկնենք։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասին, համախմբումը, գիտեք, համախմբում ընդդիմության մեջ տեղի չունենում, ես ուրախ եմ, որ վերջապես այդ մասին խոսում են արդեն ընդդիմության ղեկավար կազմի անդամներից, այն խնդիրների մասին, որ իրականում կա, որ չեն կարողանում պայմանավորվել, որ չնայած իրենց մողումներին, ինչը ես էլ եմ պնդում, որ ընդդիմադիր ուժերի առանձին մեղումները իշխանափոխության հարցում ազնիվ են, բայց ընդհանուր հայտարարի գալու մասով կա ազնվության խնդիր, կա զիջելու խնդիր, կամ ավելի ճիշտ, եթե բնութագրեմ, այսինքն պարզ է, այս ժողովուրդը գնում է լիդերի հետևից, իսկ իրենք լիդերի հարցում ես համարում եմ, որ չեն կարողանում ընդհանուր հայտարարի գալ, իրենք նույնիսկ ընդդիմության մեջ կա հետևյալ հարցադրումը, արդյոք արդարացված է ազգային ժողովում մնալը, ի՞նչ է տալիս այդ մանդատները կամ չի տալիս, հիմա երբ որ վերջերս Ալեն Սիմոնյանը կանգնում հայտարարում է, մեզ ասում եք հրաժարական տվեք, հրաժարական, երբքան շատ եք ուզում այս կառավարությունը ծրվի, Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, դրեք մանդատները, կգնանք, ուզած չուզած կգնանք նոր ընտրությունների, ի՞նչ է ընդդիմության պատասխանը, ես տեսնում եմ տեսակետներ, որ ասում են, դե մեզ ցուցակը, չգիտեմ, 100-200 հոգանոց կարողանանք արդյոք այն հետին համարներին հասնենք, որ իրենք հրաժարվեն, այդ դեպքում հարցը առաջանում, ավելի լավ չէ՞ փորձել հասկանալ, քննարկել, տեսնել ի վերջո ձեր ցուցակի մարդիկ ձեր հետ են, թե ձերը չեն, պատրաստ են ենթարկվելու քաղաքական որոշման, ընդունում են այդ որոշումը, թե չեն ընդունում, գոնե կզտեք շարքերը, կիմանաք, հաջորդ թեզը, որը շատ ավելի տխուր էր, երբ որ ես տեսա այդ մոտեցումը, ասում են, այ եթե մենք հրաժարական տանք, դնենք մանդատները,
կլինի նոր այդ նոր ընտրությունների ժամանակ այդ մերձ իշխանական, այսպես կոչված արևմտամետ ուժերը ընդդիմության շղաշով կգան մանդատները կվերցնեն։ Բայց արդեն առաջանում է երկրորդ հարցը։ Այսինքն եթե դուք ընդդիմության իշխանության մերձ, իշխանության սատելիտ ուժերի պարտվելուց եք վախում, բայց ո՞նց եք պատրաստվում այս իշխանությունը հեռացնելու։ Սին եթե դուք չեք վստահ չեք, որ կհաղթեք, կրկնում եմ, իշխանության սատելիտ ուժերին, դուք ո՞նց եք վստահ, որ հաղթելու ԿՊ-ին։ Այս մի երկրորդ հարցադրումը, որի պատասխանը ես չեմ տեսնում, չեմ լսում, ու մնացածը նաև ուզում եմ արտախորհրդանական ուժերի, նաև մեր այլ քաղաքական ուժերի, հա, իմ քաղաքական ուժի բացերից մասին խոսել։ Մենք էլ չենք կարողանում ցավոք սրտի ձևավորել մի օրակարգ, որը լայն համախմբում կապահովի։ Իսկ պարոն Հարությունյան, ընդհանրապես ձեր կուսակցությունը ինչպես է գնահատում ներկայիս իրավիճակի ելքը և կոնկրետ դուք դա ինչպես եք տեսնում։ Ելքը ես արդեն նշեցի, ելքը դա իրական ազնիվ անկեղծ համախմբումն է, որովհետև Հայաստանում չկա մի լիդեր, ով դուրս կգա այսօր հրապարակ, ասի, որ ես այս պրոցեսը անում եմ ու լայն համախմբում կլինի։ Պետք է մնացած բոլոր քաղաքական ուժերը համախմբեն, մեկին օգնեն, հասարակությանը տան ծրագրեր, գաղափարներ, թե մեզ մոտ դա ինչ-որ թերագնահատված է, լուրջ չեն վերաբերում։ Մեզ մոտ թվում է, գիտեք, ծրագրերից խոսելը եւ այլն, դրանք երկրորդական խնդիրներ են։ Հիմա պետք է խոսել այ իշխանության սխալներից, չգիտեմ, անվտանգության խնդիրներից։ Իշխանությունը խոսում է, չէ՞, ել չի խոսում իր ծրագրերից, իր խոստումներից, նախկին իշխանությունների բան, սխալներից։ Այսինքն ամբողջ խնդիրը անցյալի հետ կռիվն է։ Սա սրանք մեղադրում են նրանց, նրանք մեղադրում են նրանց։ Բլա մենք քաղաքացիներս օկրակը չենք ընկել այդ մեղադրանքների ձեռքը։ Մեզ ինչ ա պետք, մեզ պետք է հասկանալ, ինչ ունենք, ուր են գնում։ Այդ ուր են գնում, ինչպես են գնում, դրա մասին մենք ցավոք սրտի, ընդդիմությունս, քաղաքական ուժերս, քիչ ենք խոսում։ Ես ինչի՞ մեր խոսակցության են սկզբում անդրադարձա տնտեսական բլոկին։ Մարդը ուզում է չէ հասկանա, լավորից չի, որ արտագաղթում են, լավորից չի, որ այս վիճակը սահմաններին շարունակվում է, ուզում են հասկանան, չգիտեմ, իսկ քաղաքական ուժը եկավ իշխանության, ի՞նչ է փոխվելու իր կյանքում, ինչպես է փոխվելու իր կյանքում։ Հիմա երբ որ տեսել են, չէ, ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը, ասում էր, ժողովուրդ կգանք, մոնոպոլիաները կվերացնենք, այն չամադաններով փողերը, որ տանում էին Բաղրամյան 26, մի մասը կգնա բյուջե, մի մասը կգնա տնտեսության զարգացմանը, քյաբապար քյաբապ վերադարձնելու եմ, թալան է, սեն, չգիտեմ, աննախադեպ զենք ենք առել, աննախադեպ, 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 վերջում տեսանք ինչ եղավ, ոչ մոնոպոլիաները, այդ նույն մոնոպոլիստները հիմա էլ արդեն այս իշխանության հետ են, չգիտեմ, վերացավ, ոչ տնտեսությունը աճեց, բերում են, ամեն օր խոսում են, դիվերսիֆիկացիա, դիվերսիֆիկացիա, մենք սկսում ենք դիվերսիֆիկացիա, ի՞նչ է իրանց պատկերացած դիվերսիֆիկացիա։ Մի երկրից բերում են ապրանքը, հանում են, արտանում են Ռուսաստան, Ռուսաստանից մի այլ ապրանք տանում են Արաբական Էմիրություններ, վաճառում են, վերարտահանում են, ճիշտ է, ասում են դիվերսիֆիկացնում ենք մտել, տեսեք հիմա Ռուսաստանը, բանա, ճիշտ է, առաջատար դիրքում է, բայց արդեն Արաբական Էմիրություն էլ է, դեից ադամանդը բերում, տանում են, դեց ծախում են, ասում են դիվերսիֆիկացիա։ Ասում են Եվրամիության հետ հարաբերությունները մենք խորացնում ենք, նոր օրակարգ ենք բերում, դիվերսիֆիկացնում ենք, մի 140 միլիոն դոլարի ընդամենը ապրանքի շրջանառություն կա, մոտ ինչքան, կարծեմ մի 40-ը արտահանում ենք, 100-ը ներմուծում ենք, հա, ընդ որում էլ 5-10%-ով մի տարվա ընթացքում նվազել է։ Այսինքն այդ բոլորը ընդամենը դատարկ խոսակցություններ են, աշխատատեղեր ստեղծում են մեր երկրում։ Են ինչ որ ստվերում կա, մի քանիսին գրանցում են, թվեր նկարում են, ասում են, տեսեք, արտավերարտանմանին, ասին, տնտեսությունը, արդյունաբերությունը մի օրվա մեջ 23 անգամ, մի ամսվա մեջ։ Ո՞նց կարող է պատահի երկրի արդյունաբերությունը մեկ ամսվա մեջ 23 անգամ աճի։ Բայց ի՞նչ մենք չենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ պետությունը գնա ապրանք արտադրողի մոտ,
արդյունաբերում, մտա ասի, ինչով քեզ օգնենք։ Եվ նստում ենք, ասում են, դե մենք ծրագրեր ենք անում, ուզում ենք եկեք դիմեք, կհասկանանք, քննարկենք, ես կանենք, են կանենք։ Աչելա մեր երկրում, մենք զգում ենք փոփոխություն։ Ոմիշ ներմուծելու վրա ենք նստած։ Այսինքն, այս խնդիրները, որոնք որ կան, մեր հասարակությանը բերում են մի վիճակի, որ ամեն մի քիչ այդ խնդիրների, երբ որ լսում ա մարդ, սկսում ա հոգնել։ Իրենք սկսում են հոգնել, չեն պահանջում։ Բայց ես հիմա ևս մեկ հնարավորությունից օգտվելով կոչ եմ անում պահանջել իշխանությունի զարգացնել տնտեսությունը։ Չկա զարգացում տնտեսության, անվտանգությունը չի լինելու, ձեր կյանքն է չի լավանալու, արտագաղթնել է լինելու, անարդարություններն էլ են լինելու, ոչ մի շարունակ։ Չկա դրա հասարակական պահանջ, ինչի, որովհետև նաև հակառակն էլ ասեմ, որովհետև չեն տեսնում են քաղաքական ուժերին, ովքեր կգան դա ձևակերպեն կամ կմատուցեն իրենց, որ իրենք դեռ նաև դրան աջակցեն։ Պարոն Հարությունյան, վերջին շրջանում նաև իշխանական մամուլը բավականին քննադատորեն մոտեցավ պարոն Վանեցյանի որդու պսակադրության արարողությանը և ինչպես եք վերաբերում այս արձագանքներին և մեկնաբանություններին, հա՞։ Գիտեք, ամուսնություն նոր ընտանիք է կազմվել, այդ չարության դոզան, որը շատ դեպքերում ես ինքս տեսել եմ այդ հրապարակումը, մեկնաբանվում էր իշխանական ֆեյքերի կողմից, փորձում են ինչ-որ ճնշման միջոց, նեգատիվ ուժ ստեղծել։ Այսինքն ինչ, իշխանության անդամները չեն ամուսնանում, կամ ընդդիմության անդամները ենթադրեն երկրում այդ վիճակն է, պիտի չամուսնանան իրանց ընտանը, իրանց երեխաները, նոր ընտանիք չկազմի։ Նիկոլ Փաշինյանը իր աշխատակազմում վերընկած որոշակի զանգվածներ տխրում են, երբ որ մի նոր հայկական ընտանիք է ձևավորվում, երբ որ մի ընտանիքի կամ մի նոր սերնդի պտուղներն է դրվում, սա է իրենց մոտեցումը, էս էր իրանց սերը, հանդուրժողականությունը, չգիտեմ, երկիրը, ասում են, այսքան 5 միլիոն ենք ավելացնելու բնակությունը 2000, չգիտեմ, անվերջ թվականին, սա է, ինչ, պարզ սովորական հասարակ ընտանիք, հարսանիք էր, կամ այն վայրը, որտեղ տեղի ունեցել է, հարսանիք, բոլոր հարսանիքներն են։ Ես վերջերս եղել եմ նաև այլ հարսանիքի, ես ես վստահեցնում եմ, որ այդ մարդկանց քաղաքական մարդիկ չէին եւ այլ եւ այլն, իրենք շատ ավելի ճոխ հարսանիք են արել, որը, բայց կա իշխանության մեջ, ոչ միայն այդ դեպքը, տարբեր առիթներ փորձում են անպայման ինչ-որ մի բան գտնել, պիտակավորել Վանեցյանին, ու իհարկե, որտեվ իրենց գործիքակազմում, իրենց պատկերացումներում, իշխանության, դա վերջինն է, ընդդիմությանը ամեն կերպ պիտակավորել։ Հիմա տեսեք, ասում են, այ Բագրատ, Սրբազանը, ԿԳԲ-ի բան, ինչ-որ իրանց ֆեյքերով գցում են գործակալ բոլորը, կամ 5-րդ շարժուն են, կամ ԿԳԲ-ի գործակալ են, կամ ՖՍԲ-ի, չգիտեմ ինչ, ամեն մեկին չէ մի անուն դնում են։ Այլ գործիք այս մարդկան ուղեղում չկա։ Ինչի համար, որովհետև իրենք ձախողել են երկրի կառավարումը, չեն կարող, չէ ասել, այ մենք եկանք, այս մի տեղը աճը տեղի ունեցավ, իրենք չեն կարող, չէ ասել, մենք եկանք, անվտանգությունը մեծացավ, պատերազմ չեղավ կամ պատերազմում հաղթեցինք, տնտեսությունը աճեց, այդ քո աշխատավարձը շեշտակի բարձրացավ, ինչ է բարձրացել, մի ուժ բան այնքան է թանկացել, որ այդ բարձրացումը կոպեկ չարժի։ Չունեն, չէ ասելիք։ Հետևաբար ի՞նչ անում, սևացնել բոլորին, որպեսզի իրենց հետ նույն ֆոնի մեջ լինեն, մրցունակ չլինեն։ Այ երբ որ օրինակ Վանեցյանը պատերազմից հետո ասես, չէ, ոչ մի բան պետքա չստորագրեր Նիկոլ Փաշինյանը, Քելբաջանը հիմա կլիներ Հայաստանի տիրապետության տակ, Լաչինի մի մասը, Ստեփանակերտն էին վերցնելու, այս տարածքները շատ ավելի մեծ են, քան Ստեփանակերտի տարածքը, ընդ որում Ադրբեջանը առաջխաղացման հնարավորություն ուղղակի չէր ունենալու, որտեղ արդեն մեզ կպած էր, մենք շատ ավելի լավ դիրքերում էինք, չէ՞։ Այն ժամանակ ինչ արեցին, այդ նույն քարոզության տիրույթում կտրեցին մենակ Ստեփանակերտի մասը, հա, թողեցին,
Ենք էլ վաճարի մնացած մասը, որ մեզ պետք է, այդ մասը հանեցին, այ տեսեք, Վանեցյանն ասում է, պետք է Ստեփանակերտը հանձնենք, է, սա ձեր ընդդիմություն։ Ու քանի որ մեր հասարակությունը այդ Facebook-ում, չգիտեմ, այդքան էլ մեդիագրագիտությամբ բարձր մակարդակի վրա չի, ավելի ցածր մակարդակի վրա, ու իրականում դժվար է, չէ՞, ի վերջո մարդկանց տարանջատել fake կայքերը իրական լրատվամիջոցների, որոշները տեղեկատվական տեղեկատվության զոհն են դարձել։ Եվ ամփոփելով թեման, պարոն Հովհաննեսյան, վերջին հարցը, ինչու նախորդ պայքարի արդյունքները չստացվեցին, եւ այսօր դուք տեսնում եք, որ այդ կոնսոլիդացիան իրականում կա, թե չկա, ի վերջո փողոցային պայքարով ներկայիս կառավարման համակարգին հնարավոր է ի վերջո հեռացնել, թե ոչ ձեր կարծիքով։ Իհարկե հնարավոր է, դրանում կասկած չունա, որ փողոցային պայքարով հնարավոր է, բայց ոչ երբեք այն մեթոդներով, որը որ մենք փորձարկեցինք, չստացվեց։ Այսինքն, եթե դու մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ փորձել ես, չի ստացվել։ Այո, կարող է տեսականորեն 4 անգամ փորձես, ստացվի։ Բայց երբ որ դու այդ մի քանի անգամը փորձում ես ու տեսնում ես նաև այն սխալները, այն բացերը, որոնք կան, ու դրա մասին ավելին խոսում ես, հայտարարում ես որպես ընդդիմություն, որպես ընդդիմադիր տարբեր քաղաքական ուժեր, ընդդիմադիր անհատներ, խնդիրների մասին խոսում ես, բայց դրանց լուծում չես տալիս ու մտածես, որ նորից դեր գտնենք, գնանք փորձենք, դա իհարկե անթույլատրելի է։ Այսինքն, ինչ փորձադաշտ, այն ինչ կարելի է մարդկանց տանել հիասթափության։ Նույնը կարող ենք ասել նաև ընտրությունների մասով։ Այո, ընտրությունների միջոցով կարող է լինել իշխանապողություն, կարող է չլինել։ Բայց պետք է դուրս գալ այն մտածելակերպից, որ դե քանի կա, հարմարվենք, սպասենք, տեսնենք ինչ ա լինում, հետո մի բան կանենք, չէ, դա չի լինելու։ Այդպես Նիկոլ Փաշինյանը դեռ երկար է լինելու իշխանության, իսկ ընդդիմությունը ես չի լինելու էլ քաղաքական դաշտում։ Մարգինալացման խնդրի առաջ են կանգնելու։ Հետևաբար ոչ թե պետք է այդ խնդիրներից խուսափել, դրա մասին խոսել, պետք է խոսել այդ խնդիրները, փորձել լուծել։ Հիմա կլինի լայն անկեղծ կոնսոլիդացիա, թե կլինի կոնսոլիդացման որոշակի փորձ, կամ ինչ-որ առանձին դրսևորումներ, դա դժվար ասել։ Համենայն դեպս ես այն համոզման եմ, որ հանձնվելը, հուսահատվելը, դա միանշանակ երաշխավորված է, որ դու պարտվել ես։ Դա կլինի քաղաքականության մեջ, քաղաքականությունից դուրս, ու պետք է հավատալ, պետք է փորձել, բայց միանշանակ նորից եմ ուզում անդրադառնալ այն խնդրին, որ ժողովուրդը կարիք ունի հասկանալու, ով է գալու, ով է հավակնում լինել երկրի վարչապետ, այդ մարդը ինչ, ով է, ինչ թիմ է ներկայացնելու, կամ ինչ թիմեր է ներկայացնելու, կամ որ քաղաքական ուժերի կոնսոլիդացիայի արդյունքն է լինելու, ինչ է փոխելու իրենց կյանքում։ Եթե պետք է լինի տեղափոխություն, մարդկանց ընկալումը, ընդքանով որքանով որ ես ֆիքսել եմ, իրենք որևէ քայլի չեն գնալու։ Ասել են, ի՞նչ տարբերություն, այսա թե այնա, մեկը նույնն է։ Պետք է տեսնեն ընդդիմադիր ցանկալի, հա, այդ քաղաքական ուժի լիդերի մեջ գաղափարներ, ծրագրեր, որոնք կգան ու իրենց կյանքում դրական բան կփոխեն։ Այս քաոտիկ, այս խեղճացած, այս կոտրված հոգեբանությունից մենք դուրս կգանք, մեզ ուղղակի թող ասածը շատ էմոցիոնալ դարձնում չտիրի, այս խեղճացած, հիասթափված վիճակը մեզ սազական չի ու որևէ լավ բան մեզ չի խոստանում։ Այս որպես ժողովուրդ, որպես երկիր, որպես պետություն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեր տաղավարներին կանգնելու համար հիշեցնեմ, որ Իրանք TV-ի տաղավարում այսօր զրուցում էին հայերենի կուսակցության անդամ Բաբկեն Հարությունյանի հետ։ Ստեսություն։